Եթե ցանկանում եք ձեր ակաունտի համար գնել Սվիոսնի աբոնեմենտը կամ գնել այլ աբոնեմենտներ կամ FIFA points-եր, կարող եք գրել մեզ Instagram-ը կամ Telegram-ով, մենք այդ ամենը կազմակերպում ենք, դիմեք մեզ, մենք ձեզ գները կասենք, ասեն, որ առանց բլոկավորում կամ նման բաներ տեղի ունենալու մենք ամեն ինչ կազմակերպում ենք, գրեք, կազմակերպենք, դուք էլ շատ կող կմնեք։ Բարև բոլորի ժողովուրդ ջան, դուք գտնում եք Discriminant Gaming ալիքում, եւ այսօր մենք խոսալու նոր դուրս եկած Սաբիցիայից, Զա Լեգենդ Սաբիցիայից եւ ինչու՞ չէ նաեւ խոսալու Չեմպիոնների լիգայի Սաբիցիայից ու իրա կատարման ձևից են խոսալու, սկզբից եկեք խոսենք Զա Լեգենդից, Լեգենդից։ Ուրեմն ժողովուրդ ջան, այս Սաբիցիան, որ սկզբից սկսում ենք, այստեղ բերում է 3 հատ ընտրության հնարավորություն։ Ես դուք ընտրում եք, թե որ ճանապարհը շարունակեք։ Ես ընտրել եմ Էսին։ Էսեն ընտրելու դեպքում արդեն այստեղ բացվում է Էսինի ճյուղը։ Դուք այստեղ ծախսելու եք այս աչոկներից։ Ծախսելով դուք ասեմ, որ կարակ գաք վերցնեք Էսինին ու դրա համար ձեզանից պահանջվելու է նախ խաղաղաս Աստամնոյ Պաշինը, ստեղ ինքը պատարականության սկզբունքով տալիս է 15-ից 35 աչոկ։ Եվ այստեղ կարակ գովածն է, նայեք, ինքը 10 աչոկ է տալիս, ամեն օր էս կարականեք, եւ ամեն շաբաթ բերում է տարբեր զադանյաներ, որը անելով դուք վերցնում եք 150 աչոկ։ Այս աչոկները արդեն ծախսում եք այստեղ։ Այստեղ ծախսելով 50-50 է բոլորը, մենակ վերջինը ինքը 400 աչոկ ասում։ Ինքը բերձնոտ բոլորը կարակ վերցնեք։ Սկզբից վերցնելու եք ուրեմն Էսիենին, հետո արդեն մի քանի օր պահանջվելու անեք, որ վերցնեք արդեն Դրոգբային։ Այս նույն ձև կարակ անեք նաև մնացած հացողների ճյուղերը, բայց այստեղ կա տարբերություն։ Եթե ուզում եք դուք շատ բուստ վերցնեք, ես ես խորհուրդ կտամ անեք Էսիենի ճյուղը, որտեղ այստեղ հայմատած մնացածի 200 բուստ ավելա տալիս ոնց որ, ոնց հիշում եմ։ Այստեղ ուրեմն անելու եք այս ճյուղը, վերցնեք Կրոյֆին, հետո կարակ այստեղից վերցնեք Գերտ Միլեր։ Նույն ձևա մի քիչ դասավորությունն է տարբեր։ Նույն էլ Կաֆուի մոտ է, Կաֆուի մոտ էլ գալու եք, անեք վերցնեք Կաֆուին ու վերցնեք այստեղ բրազիլացի Ռոնալդոյին։ Դուք արդեն կարող ընտրեք, թե որ ճյուղն եք անում։ Նաև ժողովուրդ ջան, մի հատ լավ նորություն կա, թե որտեղից վերցնեք ավելի շատ աչոք։ Խոսքը ժողովուրդ ջան այս աբոնեմենտի աչոկների մասին է։ Սրանք դուք կարող եք մագազինում, մտնում եք Սվիոսնի աբոնեմենտի տեղը, այնտեղ բերելու է բանը, այս աչոկները փոխարինելու տարբերակը, որը դուք կարող եք 300 աչոկ փոխարինել մեր Սաբիցեի 300 աչոկի հետ։ Այսինքն դուք վերցնելով այդ 300 աչոկը կարող փոխարինեք ու 300 Սաբիցեի աչոկ վերցնել։ Հետո խոսանք ժողովուրդ ջան, ուրեմն Չեմպիոնների լիգայից։ Չեմպիոնների լիգան ինքը կվեստների միջոցով եւ աբոնեմենտ եք լրացնում, եւ եթե անեք բոլոր քվեստներ, այստեղից ձեզ տալիս է Բաստոնի։ Շատ հեշտ զադանյաներ են, ուղղակի այստեղ մի հատ տարբերություն կա։ Դուք պետք է գնեք 3 խաղացող City-ից, 3 խաղացող Inter-ից ու դնեք թիմ, բայց կա մի հատ live hack։ Կա live hack ու հիմա ես կասեմ, թե ինչ live hack-ը այդ։ Ուրեմն live hack-ը կայանում է նրանում, որ դուք կարող եք այդ խաղացողներին դնել ձեր երկրորդ թիմ ու ակտիվացնել առաջին թիմը ու ձեր համար խաղակ մեկ այն զադանյան կատարումը։ Այդ ամեն ինչ անում եք, կատարում եք զադանյաները, այստեղից վերցնում եք Սվիոսնի աբոնեմենտի աչոկները եւ 17 զադանյաները կատարելով այստեղ չգիտեմ ինչ որ խաղեր պիտի խաղակ, կարակ ես վերջինի համար դաժի չպայք, որտեվ ես մենակ պակ բացել է Չեմպիոնների լիգայի, որը ամեն օր ձրի էլ ա տալիս, նաև տեսնում եք տալիս 1250 ծամացվետով պակ։ Կարող եք էտել անեք, կարակ այստեղ 60 աչոքն է ծախսեք, ինստում ես էլ որ ծախսում եք, ինքը էլի զատանյան կատարում ա, բայց թե ստացվեր, չգիտեմ, եթե ունեք կարակ այստեղ 300 աչոքով ես պակը բացեք, հնարավոր այստեղից ձեզ ավելա տարբերակ տա, քան թե այդ տարբերակնա։
Դե ի՞նչ, ժողովուրդ։ Հիմա գնացինք ուրեմն նաև խոսենք մեր ցուցակից, թե ինչ է կարողանալու վերցնել, որ ձեզ սպասի և այդքանով ավարտենք մեր սրվա վիդեոն։ Գնացինք։ Դե ժողովուրդ ջան, այս մեր ցուցակներն է, ուրեմն այս առաջի ցուցակն է, այստեղ տեսնենք, որ դուք ամեն օր կարող վերցնեք 420-ից 980 աչոք։ Այստեղ է ձևը գրած 280 աչոք գովազդները նայելուց, քանի որ 28 օրը այդ ամենօրյա զատանյաներ բան, այս ընդհանուր հաշված 28 օրվա հաշված 420-ից 980 աչոք, ուրեմն ամենօրյա այդ 15-ից 35 աչոքը վերցնելով, այդքան կարող վերցնեք 280 աչոք կարող վերցնեք գովազդներից, այդ 150-150 որ վերցնում ենք, դեպի այդ 4 շաբաթը, քանի որ լինելու ընդհանուր 600 աչոք է այդտեղից գալու, քվեսներից էլ 280 աչոք, ամեն օր այսինքն 10 աչոք էլի գալիս է, ընդհանուր գալիս է 1580-ից 2140 աչոք։ Մենք եթե այդ աչոքները ծախսում ենք պրոֆի խմբում, կարող ենք վերցնել 2,750,000-ից 4,350,000 փող, 600 ուսիլենիա, 914 ֆրանկի աչոք, 100-ից 600 տրանսֆերի աչոք, որ խաղացողի ռանկերը փոխանցում ես, ծամացվեց 900-ից 2,100, մի հատ 114 ռեյտինգ, մի հատ 112 ռեյտինգ, մի հատ 111, մի հատ 109. Եթե անում ենք SN-ի խումբը, SN-ի խումբը անելով կարանք վերցնենք նույն ձևաչափով 2,750,000, 4,450,000 փող, 600-ից 800 ուսիլենիա, 9-ից 13 ռանկի աչոք, 100-ից 350 տրանսֆերի աչոք, 900-ից 2,200 ծամացվետ, մի հատ 114 խաղացող, մի հատ 112, մի հատ 111, կաֆույնը 2,250,000, 4,250,000, 600-750 ուսիլենիա, 9-ից 15 ռանկի աչոք, 100-ից 250 տրանսֆերի աչոք, 900-ից 2,100 ծամացվետ, մի հատ 114, մի հատ 112, մի հատ 111, տարբերությունը որն է, կրոյֆինը, եթե անում եք, մի հատ 100-ին ավել եք վերցնում, SN-ին եթե անում եք, 800 բուստ եք վերցնում, այն մատած մնացածի շատ է, մեջներ շատ է այստեղը, իսկ կաֆույնը ռանկի աչոքներն է շատ, այդ է տարբերությունը, ինչ-որ ուրիշ տարբերություն չկա, մեկ էլ այնտեղ կարող նայեք, թե որ խաղացողներն ձեզ պետք է դել անեք, ժողովուրդ ջան, ես էլ ցույց եմ տալիս հաշվարկը, ուրեմն մենք կարանք, եթե 300 աչոքի բար չենք հաշվում, SN-ին, կաֆույն կամ կրոյֆին վերցնել 15-ից 20 օրվա ընթացքում, եթե տանում ենք, ընդեղ մեզ պետք է գալու 300 աչոք, որ վերցնենք դրոպային, եթե ես SN-ի ճուղնենք անում, այսինքն դրա վրա ծախսվելու է ընդհանուր, եթե օրեկան ինչքան աչոք էր, մոտավոր է մի 4-ից 5 օր գրած, երի այդքան է քաշելու, բայց նրա նաև ձեր բախտը բերի ավելի շուտ անեք, եթե 150 աչոքը վերցնեք շաբաթվան, երի ավելի շուտ կանեք, ընդհանուր սենց ասեմ, շատ հեշտ կարակ վերցնեք և 114, և 112, և 111, ու այդ առանց դոնատի ժողով, ես շատ լավա, դուք նոր սկսողները վաղ է, իրանց համար շատ լավա, որ մի հատ 114, մի հատ 112, մի հատ 111 եք վերցնելու, այդ որ բոմբա, բացի դրանից նաև Չեմպիոն լիգայից վերցնելու եք 113 բաստոնի զանդանյանները կատարելու, առանց դոնատ, ստացումա մենք այս ընթացքում վերցնելու ենք մի հատ 111, մի հատ 112, մի հատ 113, մի հատ 114, որը բոմբա ժողովուրդ, ինչո՞ւ ժողովուրդ ջան, նորմալ խաղում ենք Սաբիզյան, անում ենք զադանյաները, առանց բաստողներ անում ենք և վերցնում ենք այս խաղացողներին, իսկ մեր այսօրվա վիդեոն է սկան է, շնորհակալ եմ որ դիտման համար,
Իմ օրացիթ նաև դրեք լայքեր, եթե բաժանորդ ագրված չեք, բաժանորդ ագրվեք հալքին, սեղմից նկակեմ, որ բաշտողնեք նոր վիդյոները, իսկ ես բոլորդ մաղթեմ լավոր, միշնոր հանդիպում։